Դեհ բարև ձեզ սարգելի բարեկամներ, բարի գալուստ ապդեյթ լրատվական, ես Ռաֆայել Մնացականյանն եմ եւ առաջարկում եմ միասին թարմացնել օրվա լրահոսը։ Եվ այսպես Հայաստանը մասնակցելու է BRICS-ի գագաթնաժողովին վարչապետ Նիկոլ Փաշինյանի մակարդակով։ Այս մասին հայտարել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Սարգիս Խանդանյանը, պատասխանելով BRICS-ի առաջին գագաթնաժողովին վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցության վերաբերյալ հարցին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը շնորհավորել է Անդրեյ Սիբեյային Ուկրաինայի արտաքին գործերի նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Շնորհավորելով Անդրեյ Սիբեյային Ուկրաինայի արտաքին գործերի նախարարի պաշտոնում նշանակելու կապակցությամբ, ակնկալում է մեր համատեղ ներգրավվածությունը եւ համագործակցությունը Հայաստանի եւ Ուկրաինայի հարաբերությունների հետագա զարգացման գործերում, X-ի միկրոբլոգում գրել է նախարար Միրզոյանը։ Միրզոյանը նաեւ շնորհակալություն է հայտնել արդեն նախկին նախարար Միտրո Կոլեբային տարիների կառուցողական համագործակցության համար եւ հաջողություն է մաղթել ապագայում։ Վայոց Ձոր կատարած IT շրջանակներում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը ու նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանը այցելել են Արենի համայնքում սահմանամերձ գյուղական բնակավայրերում բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրի շրջանակներում կառուցված տները։ Վերջիներս բնակիչների հետ զրուցել են ծրագրին դիմելու ընթացակարգերի, տրամադրվող օգնությունների, փուլերի, շինարական աշխատանքների մասին եւ ոչ միայն։ Ծրագրի շահառուները իրենց գոհնակությունն են հայտնել ծրագրի արկայության միջոցով իրենց երազանքի տունը իրական դարձնելու հնարավորության համար։ Իսկ այսօր բացվել է Ջրարատի նորակառույց մանկապարտեզը։ Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը մարզպետի աշխատակազմի պատասխանատուների Ախուրյան համայնքի ղեկավար Զավեն Մանուկյանի հետ ներկա է գտնվել Ախուրյան համայնքի Ջրարատ բնակավայրի նորակառույց Մսուր մանկապարտեզի բացման հանդիսավոր արարողությանը։ Տոնական օրվա առիթով ողջունելով, շնորհավորելով ներկաներին, Շիրակի մարզպետը բարի երթ է մաղթել փոքրիկներին։ Ջրարատի մանկապարտեզի կառուցման ծրագիրը իրականացվել է երկու փուլով՝ գումարի առաջին փուլը 60%-ով և երկրորդ փուլը 70%-ով հատկացվել է պետության միջոցով։ Սուբվենցիոն ծրագրով իրականացվել է նաև հողային և հիմքերի կառուցման, արտաքին պատերի շարվածքի, ջրամեկուսացման, մի շարք այլ գործառույթներ, ներքին հարդարման աշխատանքներ եւ ոչ միայն։ Տիպային մանկապարտեզը իդեպ նախատեսված է 50 երեխայի համար։ Ունենք նոր դեսպան, բարեկամներ, նոր դեսպան Մոնղոլիայում։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագիր է ստորագրել, ըստ որի պարոն Վահե Գևորքյանը համատեղության կարգով նշանակվել է Մոնղոլիայում Հայաստանի Հանրապետության դեսպան։ Չինաստանի ժողովրդական հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Վահե Գևորքյանը համատեղության կարգով նշանակվել է Մոնղոլիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, նստավայրը Պեկին, ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ Շառնակելով դեսպանների թեման, Իրանը վստահեցնում է, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը չի կարող իրականություն դառնալ։ Այս մասին հայտարել է Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբանին։ Աներազները, որոնք ոմանք տեսնում են Հայաստանի մասին տարբեր անվանակոչումներ անելով, այդ թվում այսպես կոչված միջանցքի մասին խոսելով, իրականություն չեն դառնա, ասել է դեսպանը եւ եւս մեկ անգամ հաստատել, որ Իրանը աջակցում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, ազգային ինքնիշխանությանը եւ անկախությանը, եւ հավելել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը իրենց համար դա կարմիր գիծ է։ Լրագրողների հարցին, ինչ վերաբերում է Իրանին եւ ինչպես է թարբես Իրանը վերաբերում Սյունիքով Ադրբեջանը ճանապարհ պետք է ստանա Նախիջևանին, դեսպանը վստահեցրել է, որ այս հարցում Իրանի դիրքորոշումը միանշանակ մեկն է։ Իրանը դեմ է տարածաշրջանում որևէ սահմանային փոփոխության և մանավանդ դեմ է այն եզրակացությանը, որ որևէ այլ երկիր երրորդ դեմքի մակարդակով կարող է վերահսկել այդ ճանապարհը։ Եվ քրքին դեսպանի մասին, Հայաստանի Հանրապետությունում Կանադայի և Կանադայում Հայաստանի Հանրապետության դեսպանները հանդիպել են Հայաստանի Հանրապետության Կանադայի դեսպանատանը։ Լիազոր դեսպան Անահիտ Հարությունյանը Երևանում հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Կանադայի արտակարգ և լիազոր դեսպան Անդրյու Թերների հետ։
Հաճելի է հանդիպել դեսպան Անդրու Թերների հետ մայրաքաղաք Երևանում, Կանադայի դեսպանատան շենքում։ Մեր մշտական երկխոսությունը շարունակվում է եւ շարունակում է ամրապնդել մեր երկրների միջև կայուն կապը։ Անհամբերությամբ սպասում ենք հետագա առաջընթացին։ X-ի միկրոբլոգում գրել է Հայաստանի Հանրապետության դեսպանը Կանադայում։ Շարունակում ենք թողարկումը։ Ադրբեջանի նախագահը Չեռնոբիլի միջազգային համաժողովում իր ելույթում հայտարել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղ բանակցությունների ընթացքը ցույց է տալիս, որ Հարավային Կովկասում խաղաղությունը հնարավոր է։ Ալիևը նշել է, խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ 80%-ը արդեն համաձայնեցված է։ Մեջբերեմ. Մենք արդեն հասել ենք սահմանների սահմանազատման, նույնիսկ սահմանագծման գործընթացի մեկնարկին։ Այո, սա առաջին փոքր քայլն է, համաձայնեցվել է Հայաստանի հետ սահմանի ընդամենը 13 կիլոմետրանոց հատվածը, 1000 կիլոմետր ընդհանուր երկարությամբ։ Այնուամենայնիվ, սա քայլ է ճիշտ ուղղությամբ, ասել է Ադրբեջանի նախագահը եւ հույս արտեն, որ խաղաղության պայմանագիր եւս կստորագրվի։ Պենտագոնի պաշտպանության ներկայացուցիչը ժամանել է Բաքու քննարկելու անվտանգության ոլորտում հարաբերությունների ամրապնդման մի շարք հարցեր։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարության հետազոտական վարչության եվրոպական եվրասիական կենտրոնի ղեկավար Պատրիկ Պրայորը ժամանել է Բաքու խորհրդակցությունների նպատակով, հայտնում են Ադրբեջանում ԱՄՆ դեսպանատանից։ Մենք ջերմորեն ողջունում ենք Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությանը կից հետազոտական վարչության եվրոպական եվրասիական կենտրոնի ղեկավար Պատրիկ Պրայորի այցը Բաքու, նա ժամանել է Ադրբեջան կառավարության հետ անվտանգության ոլորտում ամերիկա-ադրբեջանական հարաբերությունների ամրապնդման հարցերի շուրջ խորհրդակցության նպատակով, նշված է դեսպանատան հայտարարության մեջ։ Կանք մեր խնդիրներին։ Ապօրինի պահվող զենք զինամթերքների խնդիրը ոստիկանության համար արդիական է միշտ, այդ ուղղությամբ բացատրական աշխատանքներ եւս տարվում են, ոստիկանությունն է մանրամասնում։ Ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններն ու դժբախտ պատահարները կանխելու, քրեացին իրավիճակը վերահսկելի պահելու նպատակով ներքին գործերի նախարարության ոստիկանությունը շարունակում է քաղաքացիների մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի հայտնաբերման եւ արգրավման աշխատանքը, շեշտը դնելով քարոշչական մեթոդի վրա։ Տպավորիչ էին ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացատրական աշխատանքի սեպտեմբերի 4-ի արդյունքները, ոստիկանության արմավիրի մարզային վարչության եւ վաղարշապատի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ սեպտեմբերի 4-ի երեկոյան արմավիրի օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել անհայտ քաղաքացի եւ հայտնել, որ ինքը 44 օրյա պատերազմից զենք եւ զինամթերք է բերել եւ այն թողնում է ոսկեհատ գյուղի սկզբնամասի կիսակառույց շենքում։ Մեկնած ոստիկանները հայտնաբերել են մեծ թվով զենք եւ զինամթերք՝ 3 ինքնաձիգ, 1 ատրճանակ, տոս տիպի 2 հրացան, իշ տիպի կարճացված փողով 3 հրացան, 1 ռադիոսարքավորում ինքնաձիգի 5 պամպշտատուբ, 3 տրոտիլային պայթաղ հյուս, նռնակի 1 պայթուցիչ, ինքնաշեն նռնակի տեղական 2 իրան, F1 տիպի 2 նռնակ, RG42 տիպի 1 նռնակ, ուսումնական 2 նռնակ, այլ ռազմամթերք, գնդացերի 114 եւ ինքնաձիգի 1200 փամփուշտ։ Սեպտեմբերի 4-ի երեկոյան տրամաբանական ավարտին հասավ նաեւ ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզների բացատրական աշխատանքը։ 102 զանգարած անհայտ քաղաքացին հայտնեց, որ ինքը 44 օրյա պատերազմի մասնակից է եւ Քաջազնունու փողոցի ավտոտնակների մոտ թողել է ինքնաձիգ փամփուշտներով։ Մեկնած օպերատիվ խումբը նշված վայրում հայտնաբերեց սպորտային պայուսակ, որի մեջ կար պահեստատուփով 1 ինքնաձիգ։ Նույն օրը ոստիկանություն զանգահարած անհայտ քաղաքացին հայտնել է, որ Դալմայի այգիների էլեկտրասյան մոտ պատերազմից բերած զենք է թողել։ Մեկնած իրավապահները նշված վայրից հայտնաբերել են պոլիէթիլենային 4 տոպրակ։ Դրանցում կային պայթուցիչներով 2 նռնակ, ինքնաշեն 2 ատրճանակ, ինքնաձիգի փամփուշներ, կարճ փողով որսորդական 1 հրացան, ողորկապող 1 հրացան եւ ինքնաշեն 1 նետահար արբալետ։ Ոստիկանները նաեւ հայտնաբերում ու արգրավում են ապօրինի զենքեր, բայց նման դեպքերում հիշեցնենք, որ քրեական պատասխանատվությունն անխուսափելի է։ Սեպտեմբերի լույսինգի գիշերը ժամը 1-ի սահմաններում Բերտ-Այգեպար ճանապարհի ծառայող պարեկները լուսային սարքերի անսարքության համար կանգնեցրել են ուազմակնիշի մի մեքենա, որի 44-ամյա ուղևորի ոտքերի տակ ականայք երևացել է հրացան։ Նա հայտնել է, որ ունի համապատասխան փաստաթուղթ, իսկ հրացանը պատկանել է հանգուցյալ հորը։ Մեքենայում հայտնաբերվել է եւս 1 որսորդական հրացան, որի համար վարորդը ներկայացրել է համապատասխան փաստաթուղթ։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերված հրացանները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Այս դեպքում հանգամանքները պարզվում են, իսկ որպեսզի գործը նախաքնության չհասնի, կրկին հորդորում ենք մեր քաղաքացիներին ինքնակամ հանձնել իրենց մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքը եւ խուսափել քրեական պատասխանատվությունից։
Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Միջազգային լրացուցիչ ընթարաջ Մեծ Բրիտանիան դադարեցրել է որոշ դինատեսակների մատակարարումը Իսրայելին։ Մեծ Բրիտանիայի վարչապետը արդեն պաշտոնապես հայտարարել է, որ պաշտպանել է իր կառավարության այն որոշումը, պնդելով, որ նման քայլը անհրաժեշտ է միջազգային իրավունքի համապատասխան գործելու տեսանկյունից։ Երուսաղեմը միևնույն ժամանակ հայտարարել է, որ այդ քայլը բխում է միայն Համասի շահերից։ Ավելի մանրամասն Ամերիկայի ձայնի մեր գործընկերները կպատմեն։ Երկուշաբթի Մեծ Բրիտանիան կասացրեց Իսրայել զենքի արտահանման գործող 350 արտոնագրերից մոտ 30-ը, այն բանից հետո, երբ դրանց իրավական ուսումնասիրության արդյունքում եզրակացվեց, որ ակնհայտ ռիսկ կա, թե այդ սպառազինության կիրառումը Գազայում կարող է խախտել միջազգային հումանիտար իրավունքի նորմերը։ Վարչապետ Քեր Սթարմերը չորեքշաբթի հայտարարեց, որ Մեծ Բրիտանիան շարունակում է աջակցել Իսրայելի ինքնապաշտպանության իրավունքը։ Բայց արտոնագրերի հետ կապված սա Իսրայելի խնդիրը չէ, բոլոր արտոնագրերը պետք է վերանայվեն, կամ ենթարկվում ենք միջազգային իրավունքին, կամ չենք հետևում դրան, մեր ուժը միջազգային իրավունքին համապատասխան լինելու մեջ է։ Արտահանման արգելքը վերաբերում է այնպիսի բաղադրիչների, որոնք օգտագործվում են ուղաթիռների, կործանիչների եւ անօթաչուների արտադրության մեջ։ Լոնդոնի որոշումը էական ազդեցություն չի ունենա Իսրայելի պաշտպանության բանակի գործողությունների վրա, ասում է վերլուծաբան Յոսի Մեկելբերգը։ Իսրայելի զենքի եւ զինամթերքի մեծ մասը գալիս է Միացյալ Նահանգներից եւ Գերմանիայից, ինչը կազմում է Իսրայելին մատակարարվող սպառազինության գրեթե 99%-ը։ Ավելի կարևոր է Մեծ Բրիտանիայի քայլի քաղաքական կողմը, նշում է վերլուծաբանը։ Կասեցումը հստակ ուղեր ձե, որ կարող եք լինել Իսրայելի բարեկամը, կարող եք աջակցել Իսրայելին, բայց միևնույն ժամանակ համաձայն չլինեք, թե ինչպես է Իսրայելը վարում պատերազմը եւ ինչպես է կիրառում զենքը։ Այս քայլը կարող է հերուն գնացող հետևանքներ ունենալ, կարծիքի հայտնում է այլ վերլուծաբան Անդրեաս Քրիեգը։ Առաջին անգամն է, որ Իսրայելի շատ մտերիմ գործընկերը եւ դաշնակիցը չի վստահում Իսրայելի կառավարությանը, եւ նրանք ասում են, որ իրենք հետևում են զինված հակամարտությունների օրենքներին։ Եվրոպական այլ երկրները նույնպես այժմ կարող են վերանայել զենքի արտահանման իրենց արտոնագրերը։ Իսրայելը հերքում է Գազայի հակամարտության ժամանակ միջազգային իրավունքը խախտելու մասին իր հասցեին հնչող մեղադրանքները, ընդգծելով, թե իր զինված ուժերի թիրախում միայն Համասի զինյալներն են, որոնց Իսրայելը մեղադրում է դպրոցներում եւ հիվանդանոցներում թաքնվելու եւ քաղաքացիական անձանց որպես կենդանի վահան օգտագործելու մեջ։ Քննադատները սակայն մեղադրում են իսրայելական ուժերին։ Համասի կողմից ղեկավարվող Գազայի առողջապահական ծառայության համաձայն, նախորդ 11 ամիսների հակամարտության ընթացքում Պաղեստինյան տարածքում սպանվել է ավելի քան 40,000 մարդ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն ամոթալի է որակել զենքի որոշ տեսակների արտահանումն արգելելու Մեծ Բրիտանիայի քայլը։ Քրիեգը հիշեցնում է, Նետանյահուն բախվում է ներքին լուրջ ընդդիմության։ Մարդիկ պահանջում են դադարեցնել մարտական գործողությունները Գազայում եւ վերադարձնել պատանդներին։ Նետանյահուի կառավարության դեմ հանդես գալն այժմ ավելի քիչ է դիտվում որպես ողջ իսրայելի կամ իսրայելական հասարակության դեմ ուղղված քայլ։ Միաժամանակ Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ջոզեփ Բորելը անցած շաբաթ առաջարկեց պատժամիջոցներ կիրառել իսրայելի կառավարության երկու նախարարների նկատմամբ Գազայում մարդու իրավունքները խախտելու համար, սակայն չմանրամասնեց, թե ում մասին է խոսքը։ Պատժամիջոցների վերաբերյալ ցանկացած որոշում պետք է ընդունվի միաձայն Եվրամիության անդամ երկրների կողմից, եւ ըստ Բորելի այս հարցում չկա կոնսենսուս։ Այս պահին միջազգային լրացուցիչներ ներկայացնում ավելի մանրամասն, որը ներկայացնում ենք տեսանյութով։ ԱՄՆ Ջորջիա նահանգի իշխանությունները դպրոցում 4 մարդու կյանք խլած հրաձգության համար մեղադրանք են առաջադրել, ինչպես 14-ամյա հրաձգին, այնպես էլ նրա հորը։ Սեպտեմբերի 4-ին Ուինդեր քաղաքի Ապալաչի ավագ դպրոցում 14-ամյա կասկածյալ Cold Grey-ը կիսաավտոմատ հրացանով սպանել էր 2 դպրոցականի եւ 2 ուսուցչի, վիրավորվել էր 9 հոգի։ Կասկածյալի հորը 54-ամյա Colin Grey-ին մեղադրանք է առաջադրվել չկանխամտածված սպանության 4 դեպքի, երկրորդ կարգի սպանության 2 դեպքի
դեպքի եւ երեխաների նկատմամբ դաժանության 8 դեպքի համար, հայտնել է Ջորջիայի հետաքննության բյուրոն։ Քոլին Գրեյը տղային զենք նվիրել էր որպես ծննդյան տոների նվեր 2023 թվականի դեկտեմբերին։ Դրանից ընդամենը մի քանի ամիս առաջ տղային եւ նրա հորը հարցաքննել էին, քանի որ որդին համացանցում սպառնալիքներ էր հնչեցրել դպրոցում հրաձգություն իրականացնելու մասին։ Այդ ժամանակ պատանուն ձերբակալելու հիմքեր չէին եղել։ 14-ամյա Քոլթին դատեմ որպես դեռահաս։ Սեպտեմբերի 4-ին տեղի ունեցած հրաձգությունը 2024 թվականին ԱՄՆ դպրոցներում տեղի ունեցած արդեն 45-րդ զանգվածային հրաձգությունն էր։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի որդին Հանթեր Բայդենը իրեն մեղավոր է ճանաչել դաշնային հարկերը չվճարելու համար։ Այս անակնկալ քայլի շնորհիվ նա կխուսափի դատավարությունից ԱՄՆ նախագահական ընտրություններից շաբաթներ առաջ։ Հանթեր Բայդենը պետք է կանգներ Լոս Անջելեսի դաշնային դատարանի առջև 1.4 միլիարդ դոլարի հարկերը չվճարելու քրեական մեղադրանքով։ Փոխարենը նա իրեն մեղավոր է ճանաչել բոլոր 9 մեղադրական հոդվածներով, որ իրեն ներկայացվել էր։ Դատավորը Բայդենին ասել է, որ նրան սպառնում է մինչև 17 տարվա ազատազրկում և մինչև 450 000 դոլար տուգանքի վճարում։ Նրա դատավճիռը կհայտնեն դեկտեմբերի 16-ին։ Դատական լսումներից հետո արված հայտարարության մեջ Հանթեր Բայդենն ասել է, որ իրեն մեղավոր է ճանաչել, որպեսզի իր ընտանիքը ստիպված չլինի ներկա գտնվել մի քանի շաբաթ տևող դատական լսումներին, որոնց ընթացքում վատ մանրամասներ կհրապարակվեն իր կյանքի այն փուլի մասին, երբ նա տառապում էր թմրանյութերից կախվածությունից։ Նա նաև հայտնել է, որ վճարել է բոլոր չվճարված հարկերը։ Սպիտակ տունը հայտարարել է, որ նախագահ Ջո Բայդենը բացառել է իր որդուն համաներում շնորհելու հնարավորությունը։ ՆԱՏՕ-ի անդամ երկրները պետք է Ուկրաինային ավելի շատ ռազմական օգնություն տրամադրեն։ Այդ մասին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է Նորվեգիայում կայացած մամուլի ասուլիսում։ Ուկրաինան այժմ ավելի շատ ռազմական աջակցության կարիք ունի։ Պատերազմին վերջ տալու ամենաարագ միջոցը Ուկրաինային ավելի շատ զենք տրամադրելն է, ասել է նա կոչ անելով Դաշինքի երկրներին շարունակել Կիևին աջակցություն ցուցաբերելը։ Ստոլտենբերգը հերթական անգամ պնդել է, որ Ուկրաինան ինքնապաշտպանության իրավունք ունի և այդ իրավունքը չի ավարտվում Ռուսաստանի հետ սահմանին։ Մեծ Բրիտանիան Ուկրաինային կտրամադրի 162 միլիոն ֆունտ ստերլինգ, ավելի քան 213 միլիոն դոլար գումարի թեթև բազմանպատակային հրթիռներ։ Այս մասին հայտարարություն է տարածել Բրիտանիայի կառավարությունը։ Մեծ Բրիտանիան Ուկրաինայի հանդեպ նոր կառավարության պարտավորությունների շրջանակներում այս երկրին կտրամադրի 650 թեթև բազմանպատակային հրթիռներ երկրի հակաօդային պաշտպանության կարողությունները ուժեղացնելու նպատակով, ասվում է հայտարարությունում։ Նշվում է, որ հրթիռների առաջին խմբականակը կտրամադրվի մինչև այս տարվա վերջը։ Նոր փաթեթի մասին Բրիտանիայի պաշտպանության նախարար Ջոն Հիլին կհայտարարի ԱՄՆ ռազմաութային ուժերի Ռամշտայն բազայում Ուկրաինայի պաշտպանության կոնտակտային խմբի նիստի ժամանակ։ Քենիայի գիշերօթիկ դպրոցներից մեկում գիշերը բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 17 աշակերտ է զոհվել։ Կան մտավախություններ, որ զոհերի թիվը կարող է աճել, քանի որ ևս 14 հոգի ուժեղայրվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Հրդեհի պատճառները պարզելու համար կատարվում է հետաքննություն։ Իսրայելական ուժերը դուրս են եկել արևմտյան Ափի Ջենին քաղաքից և այնտեղ գտնվող փախստականների ճամբարից 10-օրյա գործողություններից հետո։ Պաղեստինի առողջապահության նախարարության տվյալներով քաղաքում և ճամբարում իսրայելական ուժերի գործողության ընթացքում զոհվել է 21 մարդ։ Իր հերթինականատեսները հայտնել են, որ իսրայելական ուժերը մեծ վնաս են հասցրել ենթակառուցվածքներին։ Պաղեստինի արտաքին գործերի նախարարությունը Facebook-ում հայտարարություն է տարածել, մեղադրելով Իսրայելին Գազայի հատվածում իր դաժան ավերածությունները օկուպացված արևմտյան Ափ տեղափոխելու մեջ, ինչի մասին վկայում են իրավիճակը Ջենին և Տոլկարմ քաղաքներում և այնտեղ գտնվող փախստականների ճամբարներում։ Ամերիկյան Falcon 9 հրթիռը սեպտեմբերի 6-ին 21 արբանյակներով ուղեց իր արձակվել, ելնելով ԱՄՆ ռազմատիեզերական հետախուզության ազգային վարչության շահերից։ Առաքելության շրջանակներում ուղեց իր պետք է դուրս բերվեն օպտիկա-էլեկտրոնային հետախուզության արբանյակներ։ Արբանյակներով հրթիռի արձակումը Կալիֆոռնիայում գտնվող ամերիկյան Վանդենբերգ տիեզերական ուժերի բազայից իրականացվել է սեպտեմբերի 5-ին տեղական ժամանակով 20:20-ին։
Մեծ Բրիտանիայի Եղիզաբեթ II թագուհու հուշարձանը կբացվի Լոնդոնի կենտրոնական Սենթ Ջեյմս այգում 2026 թվականին, ի նշանավորումը նրա ծննդյան 100-ամյակի։ Հրատարակության համաձայն հուշարձանի ստեղծման վրա աշխատում է հատուկ հանձնաժողովը, նորին մեծության նախկին մասնավոր քարտուղարի գլխավորությամբ։ Ակնկալվում է, որ Սենթ Ջեյմս այգում հուշարձան կանգնեցնելու պլանները պաշտոնապես կհայտարարվեն հաջորդ շաբաթվա վերջին, թագուհու մահից ուղիղ 2 տարի անց։ Հիշեցնենք, Եղիզաբեթ II մահացել է 2022 թվականի սեպտեմբերի 8-ին Շոտլանդիայի Բալմորալ ամրոցում 96 տարեկան հասակում։ Հարիսը և Թրամփը հակադիր դիրքորոշումներ ունեն զայնք ունենալու իրավունքի հարցում։ Իդեպ սա բավականին նուրբ թեմա է Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգների փոխնախագահ Քամալա Հարիսը մտադիր է խստացնել զայնք ունենալու կանոնակարգը, իսկ նրա մրցակիցը, երկրի նախկին նախագահ Դոնալդ Թրամփը, հակառակ դիրքորոշումը ունի, ասում է, որ խստացումը, չեղարկումը որևէ օգուտ չի տա։ Ինչի կհասնեն մրցակիցները, փորձենք բացահայտել տեսանյութով։ Չորեքշաբթի ԱՄՆ Ջորջիա նահանգի Վինդեր բնակավայրի ավագ դպրոցում տեղի ունեցած հրաձգության հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ ԱՄՆ փոխնախագահ և երկրի ղեկավարի դեմոկրատական կուսակցության տեկնացու Քամալա Հարիսը անդրադարձել է արյունալի միջադեպին Նյու Հեմփշիրում քարոզարշավի ժամանակ։ Պետք է մեկ ընդմիշտ վերջ տալ մեր երկրում հրազանային բռնության այս համաճարակին, իրավիճակը կարող է այլ լինել։ ԱՄՆ-ում հրազանի կիրառման բռնության թեման կարևոր տեղ էր զբաղեցնում այս տարվա դեմոկրատական կուսակցության համերգային համագումարում։ Հարցի վերաբերյալ Քամալա Հարիսը արտահայտվել էր իր քարոզարշավի հենց սկզբում։ Երբ հաղթենք նոյեմբերին, այս հարցում կկիրառենք անձի համընդհանուր ստուգման համակարգը, զգուշացումների մասին օրենքները և հարցակողական զենքի նկատմամբ արգելքը։ ԱՄՆ փոխնախագահի խոսքով ինքը ձգտում է զենք կրելու հարցում կյանքի կոչել անվտանգության ապահովման ողջամիտ քայլեր և չի փորձում խլել բոլորի զենքերը։ Հրազանի կիրառման բռնությունները կանխելու ուղղությամբ գործող կենտրոնի ղեկավար Քրիս Բրաունը վստահ է, որ Հարիսը կկատարի իր խոստումները։ Տեկնացու Հարիսը շատ պարզ ասել է, որ հրազանային բռնությունը ամերիկացի երեխաների կյանքի զրկող թիվ 1 միջոցը խնդիր է, որը լուծելու համար անհրաժեշտ է բազմաստիճան մոտեցում։ Մեզ ավելի լավ քաղաքականություն է անհրաժեշտ այս հարցում։ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը արձագանքել է Ջորջիայում տեղի ունեցած հրաձգությանը իրեն պատկանող Truth սոցհարթակում գրառմամբ, աջակցություն հայտնելով զոհերի ընտանիքներին, իսկ հրաձգին անվանելով հիվանդ և խելագարված հրեշ։ Հայտնի է, որ ԱՄՆ պահպանողականները պաշտպանում են զենք ունենալու իրավունքը, սակայն հանրապետականների այս տարվա համընդհանուր համագումարում խնդիրը առաջնային չէր։ Հիշեցնենք, միջոցառումը հուլիսին էր ընդամենը 2 օր անց, այն բանից հետո, երբ Թրամփի դեմ մահափորձը ցնցեց Միացյալ Նահանգները, սակայն նրա ուղղությամբ արձակված գնդակը չփոխեց ԱՄՆ նախկին նախագահի դիրքորոշումը զենք ունենալու իրավունքի հարցում։ Չի կարելի մարդկանցից վերցնել նրանց զենքերը, որովհետև այն պետք է մարդկանց պաշտպանության համար։ Դոնալդ Թրամփը խոստացել է վերընտրվելու դեպքում չեղարկել Բայդենի վարչակազմի կողմից ընդունված սահմանափակումները։ Զենքն ազատորեն ունենալու կողմնակիցներն ասում են, որ եթե զենքի սեփականատերերը մասնակցեն քվերկությանը այս նոյեմբերին, կարող են տատանվող նահանգներում որոշել ընտրությունների արդյունքը։ Պետք է հետ բերել Սպիտակ տունը, որպեսզի ունենանք իշխանություն գործադիր թևում, որը չի խախտում զենք ունենալու իրավունքները։ Կոնգրեսում էլ անհրաժեշտ է համապնդել ազատ կերպով զենք ունենալու իրավունքի կողմնակիցների դիրքերը ներկայացուցիչ ների տանը և վերահսկել Միացյալ Նահանգների սենատը։ Սակայն երկրորդ փոփոխության հիմնադրամի ներկայացուցիչ Ալան Գոթլիբը խոստովանում է, զենքի հարցը իր կարևորությամբ զիջում է տնտեսական կամ ներգաղթի հարցերին ամերիկյան ընտրությունների ընթացքում։ Շարունակում ենք թողարկումը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել համագործակցությունը մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռներով արձանագրված խախտումների հարցման ուղղությամբ։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ գրասենյակը 2024 թվականի սեպտեմբերի 4-ին և 5-ին ընդունել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հարցերով տնօրինության ղեկավար Քլեր Օվի գլխավորած պատվիրակությանը։ Այսի նպատակն էր քննարկել Հայաստանի Հանրապետության վերաբերյալ ՄԵԴ-ի վճիռների և որոշումների կատարման ընթացքը և այդ ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Պատվիրակությունը մի շարք հանդիպումներ է ունեցել ՄԵԴ-ի վճիռների կատարման համակարգման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի մի շարք անդամների, այդ թվում գործադիր իշխանության մարմինների, գլխավոր դատախազության, քննչական կոմիտեի, մարդու իրավունքների պաշտպանի, ինչպես նաև վճռապետ դատարանի և բարձրագույն դատարանի խորհրդի ներկայացուցիչների հետ։
Երևանյան շատ գեղեցիկ պատում, Երևանի հին նորքը, դա պատմական թաղամաս է հարուստ ավանդույթներով, որոնք պահպանվում են մինչ օրս։ Քաղաքապետարանն է բավականին ուշագրավ տեսանյութ հրապարակել, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Սա պապական շենք է, կառուցված 1866 թվականին առաջի հարկը, երկրորդ հարկը 1885 թվին։ Ազարիա, Կարապետ և Փիլիպոս երեք եղբայրների կողմից, 1700 թվերից են մերոնք ստեղ։ Դա հին պատերը կա, տղասու աղջիկ արդեն 5-րդ սերունդն են, որ ստեղծվել են։ Համարվում է քաղաքի հնագույն թաղամասերից մեկը։ Առաջին գրավոր հիշատակությունը վերաբերվում է 1297 թվականին։ Քահանա Սարգսիսի հիշատակարանում նշվում է գեղաքաղաք Նորք։ Հետաքրքիր է Նորք անվան բացատրությունը։ Աղայանի բառարանում մենք հանդիպում ենք, որ Նորք բառը նշանակում է նորատունք այգի, այսինքն ժամանակին այստեղ այնքան ծառաշատ է եղել, որ տեղանունը ստացել է դրա շնորհիվ։ Մինչև 1837 թիվը Նորքը համարվում էր Արվարձան, ծայրամասը, միացած չէր ընդհանրապես Երևանի։ 1837 թվականին որոշումը եղել, որ հիմա վրա Երևանը, Նորքը դարել է Երևան քաղաքի մաս, վարչական տարած։ Այգիներից խաղողը բերել են, հենտեղ մենք վերևում հենձան կա, հենձանը ընդեղ խաղողը տրորել են, այստեղ հորն է, հորը լցվում է, ու մեծ շերեպներով կար, ես հիշում եմ փոքր երկու-երեք լիտրանոց մեծ շերեպեր, շերեպով լցրել են կարասները ու սկսել է իրա պրոցեսը գինի դառնալ, էլի դա 1860 թվականից եղել է, այս սարքերի ժամանակ սկզբից այս կարասները բերել տեղադրել են, այն մինչև քարը որ շարածա ներքև, հետո նոր շարունակել են մնացածը, որտեղ դժվար էր էլի ներս բերել են։ Երեգունը հավաքվում ենք ֆուտբոլի խաղացողը, անուն գորացի, կամ է գորտնագործ։ Նորքը ոչ թե մենակ բնակավար է, նաև լավ առումով հիվանդությունը, պատկերացրեք ձմեռն էլ ինչ ավելի մակուր ու սոլոտ լինում, խոսքով լրիվ ինք տարվա համեն եղանակին իրա այդ յուրահատուկ ինչ-որ բանն ունի, որ հաստատ տարբերվում է քաղաքի ցանկացած տեղից, հաստատ։ Ըստ նոր հետազոտության, աշխարը ամեն տարի ձևավորում է շուրջ 57 միլիոն տոննա պլաստիկ թափոն, տարածվելով ամենախորը օվկիանոսներից մինչև ամենաբարձր լեռներ։ Ըստ նոր հետազոտության, այս աղտոտվածության ավելի քան 2/3-ը առաջանում է մոլորակի հարավից։
ըստ հետազոտության հեղինակների աշխարհի բնակչության 15%-ի կառավարությունների համար նրանք չեն կարողանում հավաքագրել եւ օգտագործել ճիշտ այդ թափոնները, վերամշակել, ինչը հիմնական պատճառն է, որ հարավ-արևելյան Ասիայի, Սահարայի եւ Աֆրիկայի երկրները ել ավելի են տուժում պլաստիկ թափոններից։ Ըստ հետազոտության հեղինակների, Նիգերիայի Լագոս քաղաքը պլաստիկ թափոններ ունեցող ամենաախտոտված քաղաքն է ամբողջ աշխարհում։ Մյուս խոշոր ախտոտող քաղաքներն են Հնդկաստանի մայրաքաղաք Նյու Դելին, Անգոլայի մայրաքաղաք Լուանդան, ինչպես նաև Պակիստանի Կարաչի եւ Եգիպտոսի Ալ-Քայր քաղաքները։ Հնդկաստանը ի դեպ պլաստիկի ախտոտվածությամբ աշխարհում առաջատար երկիրն է, ձևավորելով տարեկան 12 միլիոն տոննա, ինչը կրկնակի անգամ գերազանցում է շրջակա միջավայրի ախտոտվածության հաջորդ երկրների՝ Նիգերիայի եւ Ինդոնեզիայի ընդհանուր ցուցանիշները։ Չինաստանը ի դեպ, որը հաճախ մեղադրվում է շրջակա միջավայրի ախտոտելու մեջ, զբաղեցնում է միայն 4-րդ հորիզոնականը։ Սակայն ըստ մասնագետների, Պեկինը թափոնների կրճատման ուղղությամբ հսկայական քայլեր է ձեռնարկում։ Պլաստիկ եւ այլ խոշոր ախտոտվածություն ունեցող քաղաքներն ու երկրներն են Պակիստանը, Բանգլադեշը, անգամ Ռուսաստանը եւ նույնիսկ Բրազիլիան։ Հետազոտության տվյալներով այս երկրները եւ իրենց տնտեսությունը բաժին է հասնում պլաստիկ ախտոտվածության կեսից ավելին։ Եվ եղանակային կանխատեսումներից ընդառաջ, բարեկամներ, 2024 թվականի ամառը դարձել է դիտարկումների պատմության ընթացքում ամենաշոկը։ Ըստ Կոպերնիկոսի համասարանի կլիմայի փոփոխության մասնագետների, այս ամառը եղել է ամենատաքը նաև Եվրոպայում։ Ըստ Ցելսիուսի սանրակի 1.54-հարյուրորդական աստիճանով գերազանցելով 91-2020 թվականների միջին ջերմաստիճանը եւ ական գերազանցել է 2022 թվականի գրանցած ռեկորդը։ Այս մասին BBC-ն է հայտնում։ Օգոստոսը դարձել է 14 ամսվա ընթացքում 13-րդը, որի ընթացքում մոլորակի միջին ջերմաստիճանը միջ արդյունաբերական ջերմաստիճանից բարձր է եղել 1.5 աստիճանով։ Այս տարի մոլորակի միջին ջերմաստիճանը ընդհանուր առմամբ 0.7%-ով աճել է 2020 թվականի ցուցանիշներից։ Կոպերնիկոսի կլիմայի փոփոխության ծառայության համաձայն, շատ մեծ հավանականություն կա, որ 2024 թվականը կդառնա ամբողջ աշխարհում երբևէ գրանցված ամենաշոկ տարին դիտարկումների ողջ պատմության ընթացքում։ Իսկ հիմա եղանակի մասին Հայաստանում սեպտեմբերի 7-ին, 8-ին գիշերը եւ կեսօրին հանրապետության առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Սեպտեմբերի 6-ին առանձին հատվածներում տեղումներ են հնարավոր եւ տեղումները կլինեն ինտենսիվ։ Սեպտեմբերի 9-ին եւ 11-ին սպասվում է առանձ տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 6-ի ցերեկը կնվազի 3-ից 5 աստիճանով, 8-ից 11 աստիճանաբար կբարձրանա 3-ից 6 աստիճանով։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, այսօրվա համար այսքան, շնորհակալ եմ ուշադրության համար, առավել թարմ լրահոսով կհանդիպենք մեր հաջորդ հաղորդմանը, լավ երեկո։